Նիկոլ Փաշինյանը փաստաթուղթ ճշտորագրեց, նշելով, որ Հայաստանին օժանդակության այդ նախագիծը ամբողջական տեքստի չի բերվել, ինչի մասին է խոսքը, ինչ խնդիրներ կային, որ ճշտորագրվեց։ ՀԱՊԿ-ը ռազմաքաղաքական դաշինք է եւ ռազմական օգնության ակնկալիքից զերծ նաեւ կարող է լինել քաղաքական սպասումներ, քաղաքական գնահատականը եւ այդ քաղաքական գնահատականը քաղաքական տեքստը նույնպես բավարար չի եղել, դրա համար որոշում է կայացվել չստորագրել։ Օրինակ որ հատվածները, այո, տարածքից դուրս գալու, ադրբեջանցիների տարածքից դուրս գալու մասին է, որովհետև մինչ այդ Նիկոլ Փաշինյանը նշել էր, որ այդ հարցը առաջնային որպես օրակարգի հարց է դրվել։ Այո, իհարկե, որտեվ այսօր երրորդ երկրի զորքերը գտնում են ՀԱՊԿ տարածքում։ Եվ ես չգիտեմ ՀԱՊԿ երկրները դրա հետ ոնց են մերվում կամ դա ոնց են բացատրում կամ ոնց են դրա շարունակությունը տեսնում։ Այսօր ՀԱՊԿ տարածքում գտնվում են երրորդ երկրի զորքեր։ Այսինքն այս սպասելիքները, որ կար ՀԱՊԿ-ի չարթարացվեց, կոնկրետ այդ հարցի է վերաբերվում։ Արթարացվեր, կստորագրվեր։ Շարունակում է որակարգումը նաև դուրս գալու հարցը ՀԱՊԿ-ից։ Երբևիցե մենք նման հայտարարություն չենք արել։ Մենք ասել ենք, որ ՀԱՊԿ-ն տարածաշրջանը լքում եւ մենք դրանով անհանգստացած ենք եւ չգիտեմ եթե հնարավորությունը կա կլինի թե եղել է մեր գործընկերներին պետք է հարց ուղղվի, արդյոք ՀԱՊԿ-ը որոշել է լքել անդրկովկասյան այս տարածքը, թե ոչ։ Եթե լքել է, պետք է առնվազն դրա մասին բարձրաձայն ասվի, բայց այնուամենայնիվ մենք, ես նոր էլ ասացի, որ մենք միայն այդ կառույցի քայլերին չէ, որ սպասում ենք, մենք ինքնուրույն գործողություններ ենք իրականացնում մեր սահմանների անվտանգությունը ապահովելու առումով։ ՀԱՊԿ-ի անդամ երկրները Ադրբեջանի նեղացնել ինչ-որ հայտարարություն, որ պետք է տարածքից ազատեն։ Ի՞նչ ենք հասկանում։ Դե զավեշտալի է, զավեշտալի է, որ մենք ՀԱՊԿ-ին անդամակցել ենք ումից պաշտպանվելու համար։ Ասենք դրա պատասխանը երկու պատասխան չկա, չէ՞, դրա համար թուրք-ադրբեջանական տանդեմից մեր անդամակցությունը որևից այլ երկրի համար չի եղել, ու երբ որ եկել է ժամանակը, երբ որ պետք է գոնե քաղաքական գնահատական տրվի, այդ քաղաքական գնահատականը բավարար չի եղել եւ դրա արձագանքը եղավ այն, որ Հայաստանը հրաժարվեց ուղղակի ստորագրել այդ փաստաթուղթը, ակնկալելով, որ քաղաքական գնահատական այնուամենայնիվ տեղ կգտնի փաստաթուղթը։ Ինչ արձագանք եղավ Նիկոլ Փաշինյանի այդ ամուսնությունը։ Ես չեմ կարող վերանայվի գրել։ Կարծում եմ, ոչ թե հնարավոր է, այլ պարտադիր պետք է վերանայվի, ոչ թե դա տրամաբանությունն է, դա գործելավոճն է, որը որ դրված է կառույցի հիմքերում։ Հայաստանի տեսքով այսօր տարածաշրջանում զինված ուժեր ունեն։ Հիմա երբ ՀԱՊԿ-ի հետ այսպես լարվում են կամ չգիտեմ ինչ որ հարաբերությունները չեն կատարվում այնպես, ոնց որ Հայաստանի սրտով է, ինչը կարող է այս ռուսական ներկայության, ռազմական ներկայության այլընտրանք լինել։ Մենք գիտենք, որ Եվրամիության դիտորդներ կան այս տեսասահմանի, բայց Ադրբեջանը շարունակում է կրակել եւ նրանից չի ներկայացնում ռազմական զորք ունենալ եւ քաղաքացիական դիտորդները պետք չի համեմատել, որովհետեւ տենց փորձ կա համեմատել եւ զուգահեռներ անցկացնել, որ իբր Հայաստանն եկել եվրոպացի զինվորականներ եւ զինված ուժեր, նման բան չկա, կան քաղաքացիական դիտորդներ, որոնք որ գրանցում են եւ արձանագրում են այն իրավիճակը, որը որ տեղի է ունենում մեր սահմանը, եւ պետք է ասեմ, պետք է վստահեցնեմ ձեզ, որ բավականին մեծ զսպող ուժ ունի նրանց ներկայությունը, եւ մենք ակնկալում ենք, որ նրանց ներկայությունը կերկարաձգվի Հայաստանի։ Դե տեսեք, ես իմ գնահատականն եմ տալի, որովհետեւ մենք նաեւ սեպտեմբերի 13-ին լայնածավալ ռազմական գործողությունների ակամատես եղանք, եւ պետք է ասեմ, որ այն զսպող գործոնը, որը որ հանդիսանում է այդ դիտորդների արկայությունը, այն կա։ Այլ հարց է, որ միգուցե հենց դրա համար է արվում այդ ձեր ասած կրակոցները, որ այնուամենայնիվ ասեն, որ այդ եվրոպացի դիտորդները այնուամենայնիվ իրենց գործը չեն անում, եւ միայն այ ձեր հարցի սկզբնական մասի ռուս զինվորականների ներկայությունն է, որ պետք է եւալ, բայց փաստը մնում է փաստ, որ այդ կողմից մենք ռազմական ու այսօր նաեւ բավականին վատ բան է, բայց քաղաքական
մասով մենք բավարար աջակցություն չունենք։ Եթե մենք բավարար աջակցություն ունենք, ապա ինչի մենք միջև հիմա ունենք ռազմագերիներ։ Եթե մենք բավարար աջակցություն ունենք, ապա ինչու եղավ Սև լիճը, ինչու եղավ Խծաբերդը, ինչու եղավ Ջերմուկի ուղությամբ ներխուժելը։ Այդ հարցերի պատասխանը, երբ որ խոսում ենք Ռուսաստանի ստեղ զորքերի մասին, այդ հարցերի պատասխանը պետք է մի հատ մենք հասկանանք, հա, եթե կան, բա ոնց դենց եղավ։ Առանձնազրույցից հետո այդ հարցերի պարզաբանումները չտրվեցին։ Ես վարչապետի հետ Երևանից հետո չեմ կարող ասել։ Նաև խոսվեց այն մասին, որ ՀԱՊ կանդամ երկրները պետք է վերազինվեն, վերանայվի նրանց ռազմական տեխնիկան, այս առումով ինչ սպասումներ կարող են ունենալ։ Նաև համալրման մասին էր խոսք գնում։ Դե գիտեք ինչ, պատմությունը ու կյանքը արդեն ապացուցում է, որ այն ռազմական մոդելը, որը որ կար պոստսովետական տարածքում, իրեն արդեն չի արդարացնում, և դրա ապացույցները բազմաթիվ են, և ոչ միայն Հայաստանում կամ Ադրբեջանում տեղի ունեցած գործողությունների ժամանակ, և սրա վերաբերյալ հայաստանյան կողմը առնվազն իր հետևությունները արել է և գործուն քայլերը ձեռնարկում այդ ուղղությամբ։